Բարի երեկո, եթերում է երջանկության մեխանիկան։ Բնության ամենահրաշալի ստեղծագործությունը մարդն է։ Մարդը ինքը բնությունն է։ Եվ միայն մարդու միջոցով է բնությունը ճանաչում ինքն իրեն։ Այ հենց դա է մարդու գերագույն երջանկությունը։ Ես ասում եմ բարի երեկո թե ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, եւ թե այն մարդկանց, այն ընտանիքին, որն արդեն մեր տաղավարում է եւ իրենով կերտում է նոր հետաքրքիր մարդու կերպար։ Ասում եմ բարի երեկո մեծ սիրով եւ ներկայացնում իմ ավագ կոլեգային, մարդու, որին դուք տեսնում եք հիմնականում այլ կերպարով, ոչ ընտանեկան, նրան տեսնում եք որպես տարբեր կերպարների կերտող, տեսնում եք որպես ֆիլմի տղա, տեսնում եք որպես ոստիկան, հետաքրքիր է ինչպիսին է նա ցանկանում ներկայացնել իրական ոստիկանի կերպարը։ Այդ մասին մենք իմանանք հենց այս պահին, իսկ ձեզ եմ ներկայացնում դերասան Կարեն Մկրտչյանին, բարի երեկո Կարեն։ Բարի երեկո։ Իր գեղեցիկ տիկնոջ հետ, որին հիմա կներկայացնեմ, բայց նախքան այդ ներկայացնեմ Կարենի անցած ճանապարհը։ Ավարտել է ժամանակին Գաբրիել Սունդուկյանի թատրոնին կից դերասանի ստուդիան Խորեն Բաբկենիչի ղեկավարությամբ, Խորեն Աբրահամյանի, եւ նկարահանվել է շատ տարբեր հերոստա սերիալներում, հերոստաֆիլմերում, առաջինը եղել է Արմենիա հերոստատեսությամբ Դժբախտ երջանկությունը, հետո հանրային հերոստատեսությամբ Արջավորսը, այնուհետև ներկայումս առավել հայտնի է ձեզ Արմենիա հերոստատեսությամբ Եզրագծից այն կողմ ոստիկանական սերիալով Մարատի կերպարով, իր կերտած Մարատի կերպարով։ Տեսնենք թե այդ բացասական, նախնական բացասական կերպան ինչպիսի զարգացումներ ունեցավ հետագայում։ Եվ հիշենք, հա, որ Մարատի անունը իսկական Կարեն է, ոչ թե Մարատ։ Դե չի խառնում են, չէ՞, արդեն խոսենք այդ մասին։ Կարեն Մկրտչյանին ներկայացրեցի, իսկ հիմա նրա գեղեցկուհի տիկնոջը ներկայացնեմ։ Մարիա Մկրտչյանը ժամանակին մասնագիտությամբ եղել է ինֆորմացիոն տեխնոլոգ։ Հետաքրքիր է, ինչ ասել է ինֆորմացիոն տեխնոլոգ եւ ինչպես է երկար ժամանակ տնային տնտեսուհի դարձած կինը որոշել կտրուկ փոխել իր մասնագիտությունը դառնալով դիմահարդար, եւ ներկայումս շատ հեռուստատեսության բանակում սերիալի դիմահարդարն է նաեւ։ Բարի երեկո Մարիա։ Երեկո։ Նախքան դիմահարդար լինելը Մարիան հրաշալի մայրը, որովհետեւ դժվար է, չէ՞, աշխատել եւ դասարակել 3 որդու։ Դեռ 3 որդու, ամենայն դեպս ինձ թվում է նրանք այդպես են մտածում։ Ավակ տղան Կարենի եւ Մարիայի, Ակիմ Մկրտչյանը 13 տարեկան է, սովորում է Թիվ 62 դպրոցի 8-րդ դասարանում, հետաքրքիր շատ նախասիրություններ ունի, կխոսենք։ Ակիմի կողքին նստած է նրա եղբայրը, որը 5-րդ դասարանում է սովորում 62 դպրոցի, Արմանը Մկրտչյան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ողջույն Ակիմ։ Ողջույն։ Եվ այս կողմում այս փոքրիկ հրաշքը, որը Եզրագծից այն կողմ ֆիլմի հերոսն է, կրտսեր հերոսը, անունը Գարիկ, Գարիկը Մկրտչյան, իսկ ֆիլմում կերպարի անունը է Գարիկ, որպեսզի ճիշտ խաղա։ Ուրեմն Գարիկը Գարիկն է, հենց ինքը, փոքր տղան 6 տարեկան է։ Բարի երեկո Գարիկ։ Բարի երեկո։ Վաղ ջան, ո՞նց ես։ Լավ։ Լավ, հետաքրքիր է քեզ համար ֆիլմում աշխատելը։ Այո։ Ինչ ես անում այնտեղ։ Խաղում ես։ Խաղում եմ։ Կերպարը ինչի մասին է։ Լավ տղա է, քեզ դուր է գալիս։ Այո։ Բարի գալուստ մեծերից, հա, սկսենք երևի ավելի ճիշտ կլինի։ Կարեն, նախ ձեզ բոլորը գիտեմ որպես դերասան եւ հեռուստասերիալներից առանձնահատուկ ձևով արդեն ճանաչեցին, սակայն դուք ունեք հետաքրքիր նախասիրություն, հոբբի, կասեմ քանդակագործի, կոլաժիստի կամ դարբնի, որ իր տեսակի մեջ արվեստ է։ Որտեղից է եկել այդ նախասիրությունը եւ արդյոք հասցնում եք զբաղվել այս սերիալային արագության մեջ։ Չէ, սերիալների մեջ չեմ հասցնում, բայց ցավում եմ, որ չեմ հասցնում, որովհետև շատ եմ սիրում աշխատել մետաղի հետ։ Ճկուն է, լսում եք ձեզ միշտ մետաղ։ Պայքարի հետ մեջ եմ մետաղի հետ։ Միշտ ուզում եմ իրան կրեմ, բայց ինքն է մեկ-մեկ ինձ գրում ու տենց պայքարում ենք։ Իսկ ճկվում է այդ մետաղը, ճկուն է։ Հա։ Աշխատելու համար լավ նյութ է։ Ես կասեի ամենալավ նյութը երկաթնա։ Ինչ հետաքրքիր է։ Կարեն, ձեր այսպես ասած հոբին, որը կարող է լինել լիարժեք երկրորդ մասնագիտություն, շատ նման է ձեր առաջինին, դերասանի մասնագիտությանը, եւ ամեն կերպար մետաղի պես պետք է ճկես, քեզնով անես, որպեսզի համոզես դիմացինին։
ինչպես է ձեր կերպարների ընտրությունը տեղի ունենում եւ արդյոք նույն սիրով եւ նույն պայքարով եք նետվում կերպարի հետ մարդիկ շատ ավելի շատ սիրով եմ նետվում պայքարի մեջ ու շատ եմ տարբերությունը որն է որ մետաղը երբ որ մետաղի հետ աշխատում ես ոչ մեկ չի խանգարում որ ինչ ուզես անես ճկես հա դերասանության մեջ մի քիչ խանգարողներ կան ռեժիսորը մենակ ռեժիսորը դերասանը օպերատորը բոլորը կարան համ օգնեն համ խանգարեն հա իսկ ամենասկզբից հա երբ որ կերպար ես ուզում քտնես ուզում ես ստանաս այդ կերպարին ճկես հա պիտի թողեն որ դու քտնես էլի Բայց այդ թողնելու համար այդքան ժամանակ չի լինում, չէ՞, որպես կանոն։ Բայց այդ գտնելը շատ կարճ է տևում։ Պետք չի լինենց հատուկ ինչ-որ ամիսներ թողել, որ գտնես։ Բայց այնուամենայնիվ պետք է խմորում լինի, եթե որպեսզի լինի ճիշտ արդյունքը։ Ես ազգացից այն կողմ հեռուստասերիալը որքան ժամանակ է, որ եթերում է։ Ես 9 ամիս անդեմ։ Ահա։ Հաշենք ասեն գրեթե 1 տարի։ Նախնական աշխատանքը պլյուս արդեն նկարահանման պրոցեսը։ Կերպարն ի սկզբանե մարատի կերպարը եղել է այլ տեսակի, չէ՞։ Հա, շատ վատ։ Վատ մարդկային։ Հանցագործ։ Հա։ Հետո։ Մարդասպան։ Ինչ վատ։ Բա հետո ո՞նց այդպես սկսեց փոխվել։ Ես էի շատ ուզում, որ փոխվեր։ Բացի այդ սցենարիստն էլ շատ ուզում, որ փոխվեր։ Բոլորն էլ տեսնում էին, որ կարա փոխվի։ Ու նկարահանումների ընթացքում երբ որ ստոպ էր ելնում ու այդ նույն մառատը, այդ նույն վիճակի մեջ ինչ որ լավ բաներ էր սկսում խոսալ, ուրախացնել բան, հա, այն որ երևում էր, որ չէ, մառատը կարա լավը դառնա։ Ուրեմն որ ասենք շուշուտ զանգում եմ կնոջս ու ասում եմ սերս ոնց էս բան, ես հա նկարվում եմ բանման, ուրեմն որ սեր կա, այն որ մառատի մեջ է այդ ամեն ինչը, մարդիկ տեսնում էին, հետս աշխատողները, ռեժիսորը, սցենարիստը տեսնում էին, որ չէ, մառատը կարա սիրի, կարա փոխվի, կարա տենց, ու տենց, քիչ-քիչ-քիչ-քիչ փոխվում։ Մարատ Կարենը ու Մարատը դարձան ընկերներ, թե ակամայից Մարատը սկսեց դառնալ ավելի դոմինանտ։ Չէ, կյանքում։ Մարատը չի դառնա կյանքում դոմինանտ, խի։ Որովհետև ես ինչքան էլ սիրեմ Մարատին, հա, որպես իմ կերպար։ Իրականում շատ-շատ բաներ կա, որ չեմ ընդունում։ Նրանից։ Երբ Կարենը դերասան նկարահանման հրապարակից զանգում էր իր կնոջը Մարիային, սերս ոնց է տարբերակներով։ Մարիա, այդ պահին դուք ինչով եք զբաղված լինում եւ ձեր նկարահանման երկու հրապարակներից ուզում հասկանալ, որ երկուսով դուք հեռախոսով եք խոսում, ով է անում ձեր գործը երկուսի։ Ես մի քիչ ավելի քիչ այդ պահին գործը լինում, որ ազատ եմ լինում այդ ժամանակ ինքս խոսում։ Այդ պահը բռնում ենք։ Լինում է, որ զանգում եմ ինքը շատ կամաց, հա, ռեկի տակեմ, հա, այսինց է խոս։ Բայց վերցնում եմ միշտ պարտականը։ Իսկ ո՞նց եք ծանոթացել։ Միամիտ։ Միամիտ, քանի տարի առաջ։ 14։ 15։ Երբեք տղամարդիկ ճիշտ չեն հիշում, Մարիա, երբեք։ Դա մի անգամ ֆիզիկոսները ճիշտ չեն։ 15 տարի արդեն ծանոթացել ենք։ Իսկ որտեղ եք ծանոթացել պատահական։ Ամենակենտրոնում հրապարակում։ Դե ո՞վ չեք ապրում։ Դենց հատուկ ընտրեցի կուր գնանք կենտրոն։ Հա, չի ուզում ինչ որ ծայրամասերում ծանոթանանք, դենց հրապարակում ես ծանոթացել։ Ինչ էիք անում դուք հրապարակում կամ Մարիա, Մարիա, դուք ինչ էիք անում հրապարակում։ Ես քրոջս հետ գնացել էի այգի թենիս խաղալու, դենց ո՞ր այգի։ Հիմա չգիտեմ ճիշտ ասած ո՞նց է կոչվում, մի վաղ կոչվում էր Կիրովի այգի։ Թենիս խաղալու գնում եք այգի, Կիրովի այգի։ Այո, ստոլնի տենիս էին գնացել խաղալու, այտենց հոգնած եկանք։ Հա, հրապարակ, այտեղ մի վաղ դեռ սկամեյքի կար, հիմա չկա էլ, այդ սկամեյքի։ Քիչ է, կան, աթոռներ չկա։ Չկա։ Կան, կան։ Կան, բացի այդ խարը քաշի։ Փոխեցին, հա։ Հետո քարը քաշի, մստի տարբերակներ աշխա, այդ էլ քաշիշ դամա։ Հետո լավ, դուք թենիսից, սեղանի թենիս խաղալուց հետո հոգնած, քույրիկի հետ ասացիք, այսինքն քույրիկ էլ ունեք։ Հա, բայց այդ պարագայում հարազատ քրոջս է չի, հոր քուրիս աղջկա է դե։ Ուրեմն քուրիկի այդ հոգնած նստած արևին էիք տվել ձեզ։ Ջրին։ Ջրին ասի։ Եկել անցնում էր Մարատ արդեն ես էի, չէ՞ կերպար, Կարենն էր անցնում։ Աղջիկներ։ Չէ, անցնում։ Մարիա, չամուսնանա, արդեն չէ՞ մի անգամ տեսավ անունը գիտեր ու մի անգամ չամուսնանա։ Չէ, տենց էլ եղել է նման։ Հա՞։
Ha, ha, lur, nimon eve. Ես էլ ընկերոջս հետ էի նստած, տվել մեզ արևին, բայց ջրից մի քիչ հեռու։ Դուք էլ ֆուտբոլից էիք գալիս արևան։ Մենք ուղակի ման էինք գալիս, սիրում եմ ես Երևանում ման գալ։ Լավ բան եք սիրում։ Հետո երբ որ տեսա, երկու հատ աղջիկ նստած են։ Տվել են իրենց ջրին։ Տվել են իրենց ջրին ու երկու այլ մոլորակային, որ բան սպարտիվնի վավնի զով, այտենց իրանց լեզվով, սուր ձեր կոշիկներով ու կաստումով։ Այդ դուք էիք։ Չէ, այդ մենք չէին, այդ այլ մոլորակայիններն էին։ Ինչ էին անում։ Որոնք ուզում էին ինչ-որ խանգարել նրանց վայելքը ջրի։ Որտեղից էին եկել այդ այլ մոլորակայինները։ Ես չգիտեմ, որտեղից էին եկել։ Պլանետա Մարս, Վերուսախոս։ Չգիտեմ որտեղից է, համենայն դեպս տեսա, որ ինչ-որ նեղություն են տալիս աղջիկներին, դուրս չեկավ։ Հեռվից ինձ բաներ արեցի, որ ես կամ ձեզ փրկեմ, բան չհասկացան տենց էլ իրանք։ Դուք մոտեցաք, բայց փրկեց։ Տենց ես մոտեցա, հա։ Ես մոտեցա, ասի պրիվետ երեխեք, ինչ կա, բան, ոնց ինչ որ ավտոմատ դուրս է գալը։ Շատ հայկական է, ոխ, ինչ հայկական է ամեն ինչ։ Հա, ինչ անենք, բա։ Դե լավ է, լավ, շատ հետո։ Հա, բայց կարևորը լավ գործի համար է։ Ու հայկականը մերն է, ոչինչ։ Ուրեմն արժե միշտ ունենալ երկու փոքրիկ այլ մոլորակային կոշիկները, մի քիչ վերապահումով եմ իհարկե վերաբերում, որպեսզի դրանից հետո միշտ գա մեկը փրկի եւ արդյունքում ստեղծվի գեղեցիկ ընտանիք։ Բա հետո պրիվետ էր ասել։ Ո՞նց ծանոթացանք։ Ահա։ Այտենց ծանոթացանք։ Գնացին այլ մոլորակայինները։ Այլ մոլորակայինները գնացին։ Այո։ Կները Կախպերջան չգիտենք ոչ։ Հետո տեսա իրանք չկան։ Հա, իրանք էլ էին գնացել։ Հա։ Երբ որ ես ընդեղ գոյամարտ էի տալիս, ասես, հա, իրանք թողե գնացել էին։ Հետո է։ Աչքը թեքեցիր։ Սա։ Հետո ոդկով տենց բարձրանում էինք դեպի վերև, Մոսկովյան լիճ, իմ սիրած։ Ճանապարհին տեսա իրանց նորից։ Ասի, ինչ անշնորհակալ դուրս եկաք դուք։ Բայց դուք ոնց նայում եք ջրերի հետ սեր ունեք։ Հա, ոնց ասեմ։ Շատ ջրվաններ։ Ջրհոս ենք։ Դրա համար ջրերի հետ սեր ունեք։ Իսկ տանը կրակ ունեք, որ մի քիչ ձեր այդ ջրհոսությունը։ Երկու արյուծ ունենք տանը։ Երկու արյուծ ունեք, մեկ շատ մեկը ճոխեք կապ։ Եթե բոլորն են տղաներ։ Կարեն, Մարիային հենց առաջին անգամ տեսնելիս կարող եք գիտակցել, որ նա կարող է ձեր կյանքի ուղեկիցը, գործընկերը, ընկերը եւ կինը լինել։ Թե դա հետագամ եկավ այդ զգացումը։ Չէ, իմ ես պատմեմ այդ մի հատված, համեցեք։ Մենք այդ առաջի դեպքը, իհարկե այդ առաջի հանդիպումը հանելով, երկրորդ հանդիպմանը, որ մենք իրար հետինք, ասեց՝ արի ամուսնանանք։ Ես ինքն էլ զարմացա այդ իր անմիջական առաջարկին, ասի գնի, ես գնամ դու։ Ես այսօր չեմ կարող, այսօր ծավալ եմ, արդեն ուշա։ Ես արդեն ուշա, անգործ ունեմ։ Բայց այդ օրվանից, ասինքն ինքը այն որ չէ, դի ամուսնանը։ Մարիա, եկավ մամային էլ ասեց, լուրջ, շատ լուրջ եկավ, ասեց, ես ձեր աղջկան առաջարկեմ, արի։ Ինձ որ նստեք ընտանիքում մտածեք, ոման ասեց, կմտածենք թողաճ։ Մարիա, իսկ Կարենն առաջին անգամվա հանդիպումից հետո ի՞նչ ասաց, որ դուք համաձայնեցիք երկրորդ անգամ հանդիպել։ Ես անկեղծ ասած երկրորդ հանդիպմանը շատ դժվարությամբ գնացի, չգիտեմ ինչի չէի ուզում։ Մի բան գիտեիք, հետո որ ասում։ Որ ասին գնա, բայց որ գնացի, մենք հանդիպում էինք Ավետի Կիսայանի արձանի։ Ես մեքենայից իջնելուց արդեն հետ էի բարձանում, որտեղ ինքը կանգնած էր կանգառում ու ամբողջ ձենով երկում էր Սայոզ Նիրուշիմի Ռեսպուբլիկ Սվաբոդնի։ Ես ինձ համար։ Իմ համար ես հետ էի բարձրանում, անկեղծ եմ, որ ես չեմ ուզում։ Ես թողեք բարձանամ վերև, էլ չեմ ուզում իջնել։ Հետո քիչ էլ շոկային էր այդ ամեն ինչը, բայց դե տենց։ Կարեն ջան, ավելի ռոմանտիկ երգ, քան Սայոզ Նիրուշիմի չկար։ Այդ Սայոզ Նիրուշիմին մոտ շատ լավ հուշեր էր արտնացնում դրա համար, ես տենց ոնց որ ուզեցա այդ։ Լուրջ դեմքով բացառիկ հումոր ունի, անտանելի։ Հեճիր կերպարի հետ կապ չունի էլ են ոստիկան։ Մարիա, երկրորդ անգամ հանդիպեցի Իսահակյան արձանի, Հասի Սահակյանի արձանի մոտ, երկեց ընտիր ռոմանտիկ երգը բարձր ձայնով ամբողջ աշխարհը տեսավ, լսեց։ Մի կերպ իջակ, հետո դե հետո տենց գնացինք զբոսնելու, գնացինք սրճարան։ Իսկ ինչ պատասխանեց այն հարցին, թե ինչու էր այդ տարօրինակ երգը երգում ինձ համար։ Ասում եմ, տրոպեն ավել ուրիշ բան մտկովս չանցավ, այդ անցավ մտկով։ Կատարեցի այդ երգը։ Հիմա տանը մեկ երեխեքին օրորոցային այդ երգը երգում։ Չէ, չեմ երգում։ Չի։ Երեխաների համար չեմ աշխատում, չի երգեմ, որովհետև իմ երգած երգերը շատ վատ դաստիարակչական են։ Չեմ ուզում երեխաների համար երգեմ։
Լավ, ձայնից սա, եթե լասեմ, որ իմանաս։ Հա։ Սենց է ձայնս, երբ որ երգում եմ, ու չի լինում, ինչ որ ռոմանտիկ լավ բան է ձայնով երգել։ Կարեն, այն կուրսը, որ նա ավարտել եք, Խորեն Բաբկենիչի ղեկավարությամբ, այն դպրոցը, որ նա ապրել եք, ավարտել եք, սովորաբար ունենում է մեծ ազդեցություն։ Ես չեմ տեսել որևէ դերասան, գործընկեր, ընկեր, որը Խորեն Աբրահամյանի հետ շփման արդյունքում չկրի նրա անմիջական ազդեցությունը։ Ձեզ վրա կա, որքանով է նրա ազդեցությունը եղել որպես դերասանի, և արդյոք նրա տված կրթությունն է, որ այսօր ձեզ ստիպում է ցանկություն ունենալ խաղալ Համլետ, աշխարհիս գրական ամենաուժեղ հերոսներից մեկը։ Խորեն Աբրահամյանը իմ համար եղել է արև։ Ես չեմ պատկերացնում, որ ասենք, եթե ես ինչ-որ ուրիշ մարդու մոտ կրթվեի, հա, ինչ կլիներ, չեմ պատկերացնում, ուղղակի իմ մոտ նենց է, որ տենց պիտի լիներ, հա, այսինքն մարդը պիտի ջերմություն ստանա արևից, այդ տենց եմ վերագրում, հա, իմ կրթությունը ես, ու այնքան տաք բան եմ ստացել, որ չգիտեմ, կարող հենց այդ է, որովհետև ես Համլետ կարդացել եմ, Մենախոսություն կարդացել եմ, Բաբկենիչը լսել է, ու դուրը շատ էր եկել, իսկ իմ համար նրա գնահատականից բարձր ինձ չի թվում, որ լինի ինչ-որ մի բան, հա, դրա համար վստահություն կա մեջս։ Իսկ կա ինչ-որ կոնկրետ հստակ նախագիծ, արդեն ձևավորված ներկայացում, որի մեջ այդ Համլետը կարող է լինել, թե դա պարզապես երազանք է, որ ցանկ։ Թե դա երազանք է, որ երևի կգա մի օր, որ ես կխաղամ։ Ուրեմն այսպես ասենք, կա Հայաստանի Հանրապետությունում հստակ դիրքորոշմամբ դերասան, որն ուզում է խաղալ Համլետ, որը գիտի ինչպես է ուզում այդ Համլետին կերտել, և որը պատրաստ է արդեն, և լցվել է, ինձ թվում է այնքան, որ ունի այդ գոռալու, ասելու ցանկությունն ու կուտակումը, ճիշտ եմ։ Հա։ Կարեն Մկրտչյանը և նրա գեղեցկուհի կինը Մարիան, կամ պարզապես Մարիան, մեր տաղավարում են և երեք հրաշք բալիկները։ Ներողություն եմ խնդրում ձեզնից, բայց պետք է արդեն ես խոսեմ, զրուցեմ տղաների հետ, երիտասարդ վառ սերնդի ներկայացուցիչներ, Ակիմ, դու ավակն ես, ամենամեծն ես, երբ ես ունում դդ։ Օգոստոսի 3-ին։ Օգոստոսի 3-ին, հա, արյուծ ես դու։ Դրա մասն ենք խոսում։ Դժվար է տան մեծը լինելը։ Ինչով է դժվար։ Պիտի փոքր եղբայրներին հետևեմ, պատասխանատվություն եմ կրում իրանց համար, դանց։ Ակիմ, 8-րդ դասարանում ես սովորում արդեն, սիրած աղջիկ ունես։ Հա։ Դպրոցում։ Հա։ Քո դասարանից է։ Հա, մեր ջան։ Հայան օրեն վերել, թե դեռ պետք է գա։ Հա, հա, մեր դասարանից։ Այդպես, հա։ Իսկ նա գիտի, որ քո սիրած աղջիկ չէ։ Չես ուզում ասել իրեն։ Ընդհանրապես չես ասելու։ Չէ, չէ, երբ որ տենց հեծանա։ Հա։ Բայց խելոք է իրեն պահում, համապատասխան։ Հա։ Ոնց նայում եմ, երկու տարուց ամուս հարսանիք ենք։ Հա, ինչ։ Նշելու։ Ակիմ, այսօրվա քո տարիքի տղաները ինչ հետաքրքրություն ունեն, ինչով եք զբաղվում դասերից ազատ ժամանակ։ Դասերը ավարտվում է, մեկ-մեկ եթում ենք Հայաթուն ֆուտբոլի դաշտ են սարքել, եթում ֆուտբոլ են խաղում։ Սիրում ես ֆուտբոլ, փաստորեն։ Որ խումբն ես սիրում, որ թիմն ես սիրում։ Բարսելոնա։ Ոխ, սիրում եմ էլի ճիշտ մարդկանց, դեք, իսկ մեր հայկական հավաքականի խաղերին հետևում ես։ Մեկ-մեկ։ Բայց տեսար ես վերջին տարին ինչ լավ տարի էր մեզ համար, ուրախացար։ Դե ասա քո սիրելի ֆուտբոլիստի անունը, Լիոնել Մեսի։ Չէ։ Վա։ Բայց սիրած ֆուտբոլիստ չունեմ, թիմն ամենակ։ Լավ թիմ ես սիրում ապրես, արջի։ Դու հարցակվող ես, թե ես ավելի շատ դարպասապահ եմ սիրում լինել, մեկ է հարցակվող։ Շատ ապրես։ Ինձ ասա, խնդրում եմ, ինչ երազանք ունես և մասնագիտությամբ ինչ ես ուզում դառնալ։ Մասնագիտությամբ մտածում եմ, որ դառնամ օդաչու կամ դերասան։ Նման են իրար, երկուսն էլ թռիչքի հետ կապ ունեն, ուղղակի հետո օդաչուները կարողանում են նորմալ վայրեջք կատարել, իսկ դերասանները վատով ընկնում են, ցավոտ, դում։ Իսկ տենց երազանք չունեմ, կամ լվոր չունեմ։ Անտանելի խելացի երեխայի, ասենց վտանգավոր խելացի։
Ակի, գիտես քո անունը ում անունով են դրել։ Հա։ Ում։ Մամայիս պապիկի։ Պապիկի թե հայրիկի։ Պապիկի։ Պապիկի։ Իսկ ինչու են նրա անունով դրել։ Ասում են, որ շատ լավ մարդ է եղել, դրա համար են անունը ստել։ Ճիշտ մարդու անուն են դրել, որովհետև ինձ թվում է դու ես շատ լավ մարդ։ Իսկ ասես, լավ ընկերներ ունես։ Հա, շատ։ Գալիս գնում են տուն։ Հա։ Տունը քանդում եք, հետո հավաքել չկա։ Չէ, չենք քանդում, բայց որ քանդում ենք, հավաքում ենք։ Ճիշտ է, ասում լրիվ, այս երեխան սուտ չի խոսում հեչ։ Սուտ չի խոսում կյանքում։ Չես խափում, չէ՞ ձերոնց։ Չէ, մերոնց չեմ խափում, բայց բաբշա մեկ-մեկ լինում է, որ խափում։ Տեսեք, որ էստեղ էլ է, ճիշտն ասում։ Շատ հետաքրքիր է։ Արման, դու Ակիմից քանի տարով ես փոքր։ Քանի տարեկան ես հիմա։ 9։ 9-ը 5-րդ դասարանում ես սովորում։ Այո։ Նույն դպրոցում, չէ՞։ Եղբորդ հետ ընկերություն անում եք դպրոցի շրջանակներում։ Այո։ Ինչ է, գնում ես դասամիջոցին, ախպեր ջան, ո՞նց ես։ Ինքն է գալիս քեզ մոտ, թե դու ես գնում։ Հա։ Ինքը պաշտպանում է քեզ։ Ինչի շատ ես կռիվ անում։ Դե մի օրը։ Որը մի հատ։ Հասկացա, որ կռվազանը նա է։ Հանուն աղջիկա ես կռվում, թե հենց այնպես, պրոֆիլակտիկ։ Չէ, նեղելու առումով էլ դից։ Բայց ինձ թվում է միայն դու ես նեղում։ Ինչ քեզ են կարող նեղել։ Ինձ ասեք, դպրոցում շատ եք քննարկում հայրիկի աշխատանքը։ Մենք այդքան շատ չէ, ոնց որ ուրիշները։ Բայց որ ուրիշները մեզ կհարցնեն, ինչ ա լինելու մյուս սերիայում։ Դուք էլ զանգում թաքուն հարցնեք, չէ՞, պա, մյուս սերիայում ինչ ա լինելու։ Չէ, դե մենք գիտենք, որ չի կարելի ասել։ Ուրեմն ասում ենք, չգիտենք։ Իսկ հեռախոսներ ունեք։ Հա։ Բջջային, երկու ստել ունեք։ Գարիկ, դու խաղում ես ֆիլմել ունի։ Գարիկ ունի հեռախոս։ Բջջային։ Այո։ Իսկ մեջը խաղեր ունես, լավ։ Այո։ Սիրում ես համակարգչային խաղեր։ Այո։ Որոնք։ Ֆուտբոլ։ Պուշիստիկ։ Պուշիստիկ։ Need for Speed։ Միստեր ի՞նչ։ Need for Speed։ Need for Speed։ Հետ, այսինքն բոլորը նույն հեռախոսներից ունեք, հա՞, բոլորը նույն խաղերը ունեք։ Հա, մայրը։ Իսկ դու սիրում ես համակարգչային խաղերով խաղալ։ Այո։ Դե ինձ ասա, տանը ազատ ժամանակ ինչով ես զբաղվում։ Ես տանը զբաղվում եմ, մայրիկին եմ օգնում, դաս եմ անում, համակարգչ եմ խաղում։ Շատ կարևոր գործեր ես անում։ Իսկ սիրած աղջիկ ունես։ Իսկ կա մեկը, որ դուրդ գալիս է։ Այո։ Ո՞վ։ Առաջին շարքի բան է։ Աղջիկը։ Ես գժվում եմ իր համար, առաջին շարքի աղջիկը։ Բայց երեխան 6 տարեկանում տարբերակում է սիրած աղջիկ հասկացողությունը եւ աղջիկը, որը դուր է գալիս։ Հասկացա՞ք, ես սխալ հարց եմ տալիս։ Արման աղջիկ կա, որ դուրդ գալիս է։ Հա։ Ո՞վ։ Երկրորդ շարքի վերջինը։ Ո՞վ, ասա։ Մեր շարքից։ Որն է ձեր շարքը։ Երրորդ։ Ահա, դասարանի շարքը նկատում ես։ Ինքը գիտի այդ մասին։ Քեզ օգնում է գնահատականներ, այսինքն մաթեմատիկա կամ հայերենին օգնում է։ Դու ես նրան օգնում։ Լավ, դուք ունեք սիրառատ որդիներ։ Խնդրում եմ սկսեք Ակիմից, Ակիմի ծնունդը, հա, ինչպես եղավ, ինչ փոխեց ձեր կյանքում եւ ուզում եմ հասկանալ բանաձևը ինչ է կարել, որ երբան այսպեսի ուղեղով եւ հզորությամբ է ծնվել։ Դաստիարակման ձևը, ինչ որ հատուկ սկզբունքներ։ Ինձ թվում է սերն է ամենակարևորը։ Մենք մի քիչ ինքը բան է նայվում, հա, այսինքն չհավատալու։ Բայց 14 տարի է մենք սիրում ենք իրար լուրջ։ Դե երկրորդ օր ամուսնության առաջարկություն անելը մինիմում պետք է շատ սիրես, որ ոնց որ ջահել երեխեքի պես։ Ու այդ սերն է երևի, որ երեխեքը երևի լավն են։ Դե պիտի մեծանան, նոր հասկանանք։ Ուղղակի ուզում եմ նստել, նայել, վայելել, ստանալ այդ լիցքերը, բացառիկ։ Մարիա, իհարկե տղամարդիկ որքան էլ սիրում են իրենց երեխաներին, բայց հիմնականում կինն է զբաղվում նրանց դաստիարակությամբ։ Հետաքրքիր է, ի՞նչ եք արել, որ երեխաներն այսպիսին են, այս որակի եւ այս մակարդակի։ Գերիս սերը ճիշտ տեղին էր, բայց խստություն էլ իմ մոտ, խստությունը շատ կա։ Մենք մի հատ հարևան ունենք, ասում էր, քեֆս բերում ես, ասում ես քայլող մարդ շփրում է դու մեն։ Այդպես։ Մեր տան Բերյանը։ Խստությունն էլ իհարկե, դե ամեն դեպքում տղա են մի քիչ ավելի խիստ, ավելի ճիշտ է իրանց բարագայում։
որ կխոսամ, կհարցնեմ, ինչ են ուզում, ոնց են ուզում, բայց ամեն դեպքում այն որ միևնույն հայտարարի մենք կգանք։ Մարիա, ձեր կրտսերը, Գարիկը, լիարժեք, ընտանիքի լիարժեք անդամ է, ֆիլմերում խաղացող լիարժեք դերասան է, ինչպեսի ապագա եք նրա համար պատկերացնում եւ արդյոք չի խանգարում նրա մանկությանը նկարահանման պրոցեսը։ Նա հաճույք է ստանում նկարվելուց, դա ինձ համար ավելի կարևոր է։ Իսկ հետագա թե նա ինչ կդառնա, դա նրանց բոլորի անձնական ցանկություններն է։ Ես ոչ մեկի չեմ դրդում դառնալ դերասան, բայց բոլորը ուզում են դառնալ։ Հայրիկից ինչ տեսնում են, դա սովորում են։ Իսկ ես չէի ուզենա, որ իրանք դառնան դերասան 100%։ Հա, բայց ինչ կդառնան, նա իրանց գործն է։ Իրանց համար են դառնալու ամեն դեպքում։ Գարիկը լրիվ հոլիվուդյան դերասանի դեմքով է ապրում։ Գարիկ, քեզ ի՞նչն է ամենաշատը դուր գալիս խաղալիս, երբ որ խաղում ես։ Քո դերերն անգիրես անում։ Արեք ես սովորում տեքստը։ Հո, հիմա կարող ես հիշել քո տեքստերից մեկը։ Միանգամից մոռանում ես հետո։ Ինչպիսի հայացք։ Պարոն Օթաչու, ապագայում ես երեխային կոդավոր եմ, էլի որ դառնա Օթաչու։ Ակի, ի՞նչն է որ հետաքրքիր է, որ հետաքրքրել է քեզ Օթաչուի մասնագիտության մեջ։ Եվ ուղաթիռի Օթաչուն տարբեր է ինքնաթիռի Օթաչուից, դու ո՞րն ես ուզում դառնալ։ Առաջին դեպքը որ ինձ դուր եկա, որ ես 9-րդ դասարանից պիտի հեռնեմ, այդ ամ անգամից վայնի դպրոց, դրի լավ այն համար։ Էլ դպրոց չես ուզում գնալ։ Հիմա, հիմա չէ, դե այդ ամ 9-ից կհեռնեմ, այդ ամ անգամից վայնի դպրոց։ Այդպես ինքնուրույն որոշում է եւ ձեր կարծիքը չի էլ հարցնում։ Չէ, հարցնում։ Չէ, հարցրել այն։ Խորհրդակցում ենք։ Հա։ Բայց ասենք չենք բռնանում։ Հա։ 9-ից դուրս եկար, գնացիր զինվորական դպրոց, հետո։ Հա, 3 տարի կսովորեմ վայնի սամելոտ կքշեմ, հետո կետամ աերոպորտ, արդեն մարդկանց կտեղափոխեմ, ամեն աշխարհը կտնեմ։ Ցնդելու երեխա է, ուղղակի խոսքեր չեմ գտնում։ Արման, դու ինչ ես ուզում դառնալ։ Դերասան։ Շատ օրիգինալ է իր։ Իսկ ինչ դերեր ես ուզում խաղալ, բարի։ Փափչում։ Քեզ դուր է գալիս հայրիկի աշխատանքը։ Հա։ Իսկ եղբորդ։ Ցանդվել։ Իսկ լինում է, որ նայում ես, ասում ես, այ, ես ավելի լավ կխաղայի։ Նա մեկ-մեկ է։ Թիթիզ։ Նա հաստատ դա գնալու է մի տեսակ այդ ուղությամբ։ Արման, ինչ-որ հոլիվուդյան կամ հայտնի դերասաններից ով է, որ քեզ դուր է գալիս։ Հայրիկն էլ է մտնում։ Մենակ պապաս։ Հետա էլի գիտե, մենակ պապաս։ Գանք նորից քո կերպարին, Կարեն, Մարատը, այն հարցագործը, որին դու կերտում ես, արդյոք այն կերպարն է, որի դեմ պայքարող ոստիկանը այսօր կա։ Նկատի ունեմ այն ոստիկանը, որն այսօր կա մեր իրականության մեջ, արդյոք կարող է պայքարել նմանատիպ հանցագործության դեմ։ Վայ, ոնց կուզեի բոլոր հանցագործները Մարատի նման լինեին։ Ինչի բարի է։ Շատ շշմելու բարի է, սիրում է շատ, երեխաներ է շատ սիրում, ուզում է լիքը բարի գործեր անի։ Բա ինչի է հանցագործ։ Դառը մանկություն է ունեցել։ Ահա։ Վատ դաստիարակություն, այսինքն ամենաթողությամբ դաստիարակվել ու տենց ինչ որ սենց։ Բացառիկ հետաքրքիր բան հենց հիմա ես արձանագրեցի ինձ համար։ Կարենը, որպես իրական դերասան, կերտել է իր կերպարի նախապատմությունը։ Այն նախապատմությունը, որը չի գրում սցենարիստը, որի մասին գուցե չեն նկարահանվում, բայց դու ինքես համար ստեղծել ես նրա բնութագիրը, ինչու է նա այսպիսին կամ այնպիսին։ Ինչ զարգացում է ապրելու եւ ուր է գալու վերջում Մարատի կերպարը։ Ուրեմն երեխա, որը դպրոց չի գնացել, միշտ ինչ որ մուրացկանությամբ, հետո գողություններով, հետո ինչ որ սպանություններով բանով, հա, մեծացել է։ Հետո սկսեց հասկանալ կյանքի շատ բաներ, սիրեց, հանուն է սիրո, չի անում էլ այն ամենը, ինչ որ արել է։ Արել է, այո։ Հիմա իր մոտ հասունացել է նենց բան, որ անգամ եթե իրար հետ չամուսնանան, նա ամեն ինչ կանի, որ այդ աղջիկը երջանիկ լինի, թեկուզ առանց իրա։ Այսինքն այդ ամեն ինչը բերել է նրան, որ էս նա կրթվում է, ինքն իրան լեզուներ է սովորում,
ես ինքն պատմությունները կարդում բան, այսինքն այն ինչ որ բաց հա թողել, հա, հիմա ինքը փորձում է վերականգնել ու ստացվում է իր մոտ ու լավ մարդ է ինքը, այսինքն այն տեսությունը, որ սխալները կարելի է ուղղել միայն հուշերում, սխալական է, եւ այն սխալները, որոնք եղել են կյանքում, հնարավոր է ուղղել ապագայում լավ ճիշտ մարդ դառնալով, իհարկե հնարավոր է օգնել, հնարավոր է շփվել նորից վերադառնանք ընտանիք, որտեղ կան 3 հրաշալի դեռ մարդիկ, դեռ այսինքն 4-5-երով շեշտեք այդ դեռը, այդ հետաքրքրեցից այդ դեռի պահը, դե որովհետեւ ես միակ բանը, որ ուզում եմ շատ լինի միշտ իմ տանը, դա երեխանը, դե որ այսպեսի խելացի բալիկներ լինենով չի ուզի, դե թող լինեն էլ, հլա տղեկի գծով ենք հիմա, մի հատ էլ տղա որ ունենանք, հետո արդեն կանցնենք աղջիկների, ախ աղջիկների, աղջիկներ էլ եմ ուզում գոնե երկուսը, Մարիան մեղմորեն աչքերը փակեց, մտքում մտածելու հա դու ուզիր, ուզիր, տեսնենք առանցից ո՞նց ես այդ իրագործելու, մոտավորապես դա է նրա դեմքի արտահայտություն, Գարիկ, կուզեիր քույրիկ կամ եղբայր ունենալ քեզնից փոքր, այո, այո, քույրիկ թե եղբայրիկ, քույրիկ, թող մի բան գիտի, իսկ անունը ինչ կդնեիր, Լուսինե, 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 միշտ է դա, հա, այդ հարցը տվել եք նրա, որ ունենանք անունը Լուսինե, բայց ինչի Լուսինե, դե լավ է, լուսավոր երեխա է Լուսինե, Ակին, քույրիկ թե եղբայր, եղբայր, Արման, եղբայր, այս Արմանը շատ արտիստ է, Թիթիզն է, Արմանը օգնում է հա տանը գործերում, տանը, հա, բոլորն էլ ինձ օգնում են շատ, իսկ իրար հետ կրկնում եք դուք եղբայրներով, ամեն օր, ամեն օր, ինչի՞, պարապելու համար, ինչի՞, դասերանում ենք պարապենք մնում, իրար ենք ուտում, ո՞նց դեդ պարապենք, ես չեմ կարում պարապ նստեմ, պիտի ստիպած եղբորդ ես վարկացնում, Արման, կա առարկա, որ սիրում ես դպրոցում, հա, որը, մաթեմը, ֆիզկուլտուրան, նկարչությունը, իսկ տանը նկարում ես, պատերին, չէ, թղթի վրա եմ նկարում, մամա ես եմ տալի, դե արդեն մի 50 հատ կլնի, դուք ցուցահանդես բացեք, ամենուր ինչ որ իրան ստեղծագործում են, ինքն էլ որ սկսել է գրել, դեն նկարում է, գրում է, մամա, Գարիկ, չգիտեմ սենց բաներ, դենց սիրում նկարներ են, ես գլխավերևս կպցրել եմ բոլորը, առաջին դասարանում է, չէ, դու ել ինչ, ես այն գլխավերևում ավտոներ եմ բանանում, կպցնում, կպցնում, հա, մեկ է մի երկու հատ բան ունեմ, սկիլետ, սկիլետ, իսկական, չէ, նկար, նկար, սիրում ես սկիլետ, մարդու, հա, է, հա, սկիլետ, ի՞նչ նկարել ասի, վախենալու է սկիլետը, կոմիքսներից կսիրես դու, Ակի, իսկ դու փոքրիկ բաներից իրերից սիրում ես ինչ-որ բաներ պատրաստել, ի՞նչ էր, ես իմ կարողա նվեր ստանան պուլտով ավտո, չէ արդեն ես հետի քանդեմ արձան սարքեմ, ես իմ ինչ կարողա դարակը մանգամ, զիբիլ հանեմ լիքը, ինչ-որ պետ չէ էլի, զուբաչիսկով բան սարքեմ, կպցնեմ իրար, զուբաչիսկով ինչ սարքես, Ատամ Մաքրիչով ինչ սարքես, դե օրինակ ես վերջի կոմպոզիցիաս, ինչ ամբողջ, դե պալմա եմ սարքել, ինչելից, զուբաչիսկով, պալմա, հա, ջրում ես այդ պալմա, չէ, զուբաչիտ կանեցա, իսկ այդ ինչի հիման վրա ես Ատամ Մաքրիչները ամրացրել, Պլաստիրինի, չտա քրքիր է, քո ամենասիրելի կոմպոզիցիան ո՞րն է, քո կոմպոզիցիաներից, նա ռոբոտը իսարքե, բայց չարթվեց, ինքը ապակուց էր, դրա համար չարթվեց էլի, մոմի ապակուց բան կար, որ մեջը դնում էին, էդի պիտի գցեին, ես վերցրեցի, սկսեցի, սպանում է երեխայի գցեին, որ վերեցին ջարդեցին, երրորդ դեպքը, ովքեր են ջարդողները, ընտանիքի մյուս անդամները, մենք էլ, Արմանը շատ է ջարդրտում խաղալիքները, Գարիկն ավելի շատ ջարդում, Գարիկ, ջարդում ես խաղալիքները, խապեցի հենց նոր, ո՞րն է քո սիրած խաղալիքը, Մաշնան, ի՞նչ մաշնա ես սիրում, բեռը, ո՞վ ճաշակ չունես, բալես, Մարիա, որպես
կինը կնոջ, խնդրում եմ ասեք, ձեր տանը տեղ կա ապրելու համար, նստելու համար, թե ամեն ինչը կոմպոզիցիա է, նկար, մաշնա, ասեմ երեխայի։ Կոմպոզիցիաները մեր մոտ գալիս է Կարենից, մեր մոտ ամբողջ պատերը նկարներ է, փորագրություններ է, քանդակներ է, դարբնու գործեր է, ոնց որ կողքից որ փոքր բաներ են ավելի նորմալ է։ Շատ։ Ատեն մի քիչ տեղավորում։ Ատեն մի քիչ տեղավորում։ Եվ ձեր վրձիններն են։ Այո։ Ամենակիչ տեղը իր վրձիններն են։ Սենց փոքր մի տեղ դրած է։ Կոմպակտ։ Խնդրում եմ, որպես ամփոփում մեր ընտանեկան հավաքի, որտեղ ես ինձ գացի մի պահ բացառիկ երջանիկ, չնայած ձեր ընտանիքի անդամը չեմ, բայց ասես մի մասնիկը դարձա ակամայից, երեխաների շնորհիվ իհարկե։ Մարիա, Կարեն, երեկոյան հավաքվել, միասին նստել, ճաշել, ինչ-որ ավանդական ակցենտներ, որոնք շատ կարևոր են, այդ շեշտադրումները, չէ, կարևոր են ընտանիքի պահպանման գործում, որոնք են դրանք ձեր ընտանիքի համար։ Մեր ընտանիքում տենց ժամանակի սղության պատճառով տենց պլանավորած բաներ չի ստացվում։ Մեր ընտանիքում ամենակարևոր շեշտը դրած է սիրո վրա, որ ինչքան կարանք սերտանք մեկս մյուսիս, մեռնելու աստիճանի զբաղվածության հետ տեսնենք մեր սիրելի ընկերներին, ծնողներին, քույր, եղբայր, բարեկամներ, բան, սենց են, որ չգիտեմ, երևի շատ եմ, հա, կենտրոնացած սիրելու վրա, բայց ես գտնում եմ, որ սիրելուց լավ բան չկա, ինչքան շատ սիրենք, մեր քաղաքը, մեր երկիրը, մեր բարեկամներին, ընկերներին, գործընկերներին, մեր արած գործը, ամեն ինչը, այդ մեր ընտանիքի մեջ, հա, հատուկ շեշտ դրված է սեր բառի վրա։ Կարեն, այդ սերն է եղել ժամանակին ուղղորդող դեպի մեզ համար այդքան կարևոր ռազմաճակատ։ Իհարկե։ Այսինքն մասնակցել եք Արցախյան շարժմանը ոչ միայն պարտքի զգացումից ելնելով, այլ այդ ժամանակ դեռին պարտքի ժամանակը չէր։ Համ ժամանակը չէր, համ սրվածը չէր։ Այդ ժամանակ ես ավելի շատ ափսոսում էի այն ամեն ինչը, ինչ որ ես ունեմ, որ վտանգասպառնում։ Հենց այդ սերը տարավ ինձ ընդեղ, որ ոնց կարելի է սենց բանը լինի ու ես մնամ ստեղ։ Այսինքն ակիմի ցանկությունը գնալ ռազմական ուսումնական հաստատություն, այդ հստակ վստահությունը գալիս է ձեզնից առաջին հարցը։ Դե գալիս է ինձնից խի, որովհետև միշտ ինքը փոքր ժամանակից լսել է, որ հայրենիքը պետք է սիրել, հայրենիքը սա է, նենց չի, որ սուտ հայրենասիրություն, հա, են հասարակ բանվակը չենք կեղտոտում, էդ էլ է հայրենասիրություն, ու տեն միշտ ինքը փոքր ժամանակվանից, որ էդ լսել է, հիմա հասկանում է, որ չէ, պետք չի խուսափել բանակից, ընդհակառակ ժամանակի չուտ պետք է մտնել էդ ամեն ինչի մեջ, ու ես դեմ չեմ, որ դառնա օդաչու, թեկուզ զինվորական, բա պետք են, չէ, մեզ օդաչուներ զինվորական։ Կարեն, իսկ այն ժամանակ, երբ գնացիք, չէիք սովորում արդեն։ Չէ։ Դեռ չէիք սովորում, այսինքն գնացել եք, եկել եք նոր ընդունվել։ Ես գնացի, ԵԿԱ Թատերական ինստիտուտ քննություններ տվեցի, ընդունվեցի, նորից գնացի, երբ որ հետ եկա, ինձ ասեցին, դե բարև տղա ջան, ես քո համար սանատորիա չի, երբ ուզում ես գալիս ես, երբ ուզում ես գնում ես, այդ ժամանակ արդեն Պապկենիչին ճանաչում էի։ Եվ նա գիրկնդված ընդունեց։ Նա ասեց, քեզ պետք չի ինստիտուտը արի, արի թատրոն, արի մի անգամից այդ ընտանիքի մեջ հեղի, արի ստուդիա, ոչ ինչ որ անունը ստուդիա է։ Բայց այնպես դարբնոց էր այդ ստուդիան։ Դու ստեղ շատ ավելի շատ բան կստանաս։ Ու տենց գնալ։ Ու շատ ըմբռնումով էր մոտենում, որ ես կարամ ասենք մի ամիս չլնեմ դասի, խի, որովհետև Մարտակերտում թեժացել է, հա, կամ ինչ որ բան։ Շատ լավ ընդունում էր այդ ամեն ինչը։ Կարեն, մարտի դաշտում ովքեր են հաղթանակած մարդիկ, զինվորը, որ զինվորն է հաղթանակած։ Ով որ սիրում է։ Էլի կրկնվում եմ, բայց կրկնողությունը, այսինքն ես եթե ունեմ մարդիկ ու քար ու քաղաք ու բան, որ սիրում եմ, հա, ես գիտեմ, որ իմ հետևը շատ մեծ ուժ կա։ Ում ղեկավարությամբ եք եղել դուք մարտի դաշտում, ով եղել ձեր կեներա։ Իլիչի։
իմ հրամանատարը Իլիչ էր անունը, Մարտակերտի բատալյոնն էր։ Իսկ արմատներով որտեղից եք։ Արմատներով մայրս Լեննականի կողմից է, հայրս Եղվարդի։ Դա հումորը գիտենք էլի, Գյումրիվա հումորն է։ Հա, ինչ որ մի բան կա։ 100%։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր այսօրվա հանրային հյուրասրահը լի էր սիրով, սիրով և ևս մեկ անգամ սիրով։ Կարեն Մկրտչյանը, արտիստ, դերասան բառն էլ միշտ չէ լավ հնչում, արտիստ, Մարիան, նորից արտիստ, որովհետև նա նկարում է մարդկանց դեմքերին, երեխաները, արտիստներ, մի քիչ շեղումով օդաչու, հրաշալի մի ընտանիք և ոչ մի ընդհանուր առնչություն չունեցող այն հանցագործ երևույթների հետ, որոնք երբեմն լինում են սերիալներում, բայց այնքան լավ է, որ անգամ հանցագործը կարող է լինել մարդ, թեկուս ֆիլմում, որովհետև մարդը սխալական է, կարևորը ունենա ուղղվելու հատկությունը։ Մարիա, ինչ է ձեզ համար ընտանիքը և որպես ամփոփիչ խոսք, ինչ կմաղթեք ձեր ընտանիքին հենց։ Ընտանիքը դա մի տեղ է, որտեղ ուզում ես միշտ լինես, որտեղ ձգտում ես միշտ գնաս, որտեղ քեզ ուրախ են տեսնել, քեզ սպասում են, քեզ սիրում են։ Ինչ կմաղթեմ, կմաղթեմ միշտ իրար սիրեն, շատանան, իրանք իրանց հերթին շատանան։ Արդեն ասել եք, Մարիա, վերջ։ Իրանք իրանց հերթին շատանան, իրանց ընտանիքներով տենց շատ ընտանիքներ։ Արդեն ոնց հասկացան, երկու տարուց ունենք հերթին իրադետերից արսանիքներ, թափով մեծանում են։ Եղավ, շնորհակալ եմ։ Կարեն, կմաղթեմ, որ բոլորը թարգեն այդ լացկանությունը։ Այ, օպրես դու, որ եսի վատ ա, եսի մինչա գործ չկա, փող չկա, բան ճան դամ լնի այդ ամեն ինչը, ախր այդ ամեն ինչը կլնի, եթե տրամադրված լինեք լավ, այդ ամեն ինչը, որ ալնում ա, շատ ավելի տխուր ալնում, սենց գոնե ձգտում ենք ինչ-որ բանի։ Շնորհակալ եմ անչափ, ես ուզում եմ ավարտել այսօր, չնայած շատ դժվար է ինձ համար աննել այդ, և ուզում եմ ավարտել հետևյալ խոսքերով Մարկ Տվենի, որը լուսավորյալ մի կերպար էր և շատ լավատես։ Խուսափեք այն մարդկանցից, ովքեր ձգտում են գցել ձեր հավատը ձեր նկատմամբ։ Բնավորության այդ գիծը հատուկ է մանր մարդկանց, մեծ մարդ ընդհակառակը ձեզ ներշնչում է, որ դուք նույնպես կարող եք դառնալ մեծ։ Ահա այս ընտանիք այդ մեծ դառնալու ամենալավ ապացույցներ կանգնի կրկին հանրայինի հետ։